Տրիանը, բարի լույս Մայա, դուք ուղիղ եթերում եք, ինչ մանրամասներ կներկայացնեք այս պահին։ Բարի լույս Աննի, ճիշտ նշեցի, կենտրոնական ընտրական անձնաժողովը վաղ առավոտից սկսել է աշխատանքը, ամբողջ օրվա ընթացքում մեր նկարահանող խմբերը կհերթապահեն կենտրոնական ընտրական անձնաժողովում։ Այստեղ մամուլի սրահում առաջին ասուլիս նախատեսված է ժամը 9-ին մոտ 50 րոպեից, որտեղ կենտրոնական ընտրական անձնաժողովի նախագահ Տիգրան Մուկուչյանը կամփոփի ընտրության մեկնարկի առաջին ժամը, եւ այնուհետեւ պարբերաբար մամուլի սրահում կհյուրընկալվեն անձնաժողովի ղեկավարները, անդամները, ինչպես նաեւ պետական կառույց ների այդ ֆունդատախազության ոստիկանության քնչական կոմիտեի ներկայացուցիչները ներկայացնելու ընտրության ընթացքի վերաբերյալ տեղեկատվություն, ընտրության օրվա ընթացքում ստացած դիմումների, բողոքների, հաղորդումների վերաբերյալ մանրամասներ։ Ես նշեմ, որ այսօր Հայաստանում գործում է 2008 ընտրական տեղամաս, որից 1500-ում տեղադրված են տեսախցիկներ, եւ կենտրոնական ընտրական հանձնաժողովի տվյալով այդ 1500 ընտրական տեղամասերը ընդգրկում են ընտրողների 85 տոկոսը։ Անի նշեմ, որ մեր համապետական ընտրությունները լուսաբանելու համար հավատարմագրվել է ավելի քան 5 տասնյակ լրատվամիջոց, միջազգային եւ 150 մասնակիցներ։ Մենք մոտ 15-20 րոպեից կհյուրընկալենք մեզ մոտ կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամներից մեկին եւ կներկայացնենք ընտրությունների մեկնարկի ընթացքի այս պահի մասին տեղեկատվություն։ Անի, շնորհակալություն Մայա, ուղիղ կապ էինք հաստատել Մայա Խաչատրյանի հետ, նա կենտրոնական